Ինֆորմացիոն ձեռնարկությունների միությունը օրեր առաջ եւ 18-րդ համագումարում ընտրեց անդամներին, վերընտրեց նախագահին ու հաստատեց գլխավոր փաստաթուղթը։ Առաջիկա 3 տարիների ռազմավարությունը ենթադրում է զարգացում բոլոր ուղղություններով։ Ընդգծվել են հատկապես 3 ռազմարդյունաբերություն, կրթություն, աշխատուժի ապահովում։ Ունենք այդ Why Armenia concept, այսինքն ներկայացնել հայկական ընկերությունները աշխարհին, փորձել գրավել իրենց հետաքրքրությունը դեպի Հայաստան։ Ռազմական գործակցության մասով միությունը մի առանձին փաթեթ է նախատեսել առաջնագծի համար նախատեսված անվտանգային լուծումներից մինչև անօթաչու թռչող ու անխոցելի սարքեր։ Աշխատանքի մի մասն արդեն ավարտել են ներկայացրել պաշտպանական գերատեսչությանը։ Այժմ սպասում են փորձարկումների արդյունքներին, մյուս մասը կիրականացնեն առաջիկայում։ Մենք ստեղծել ենք UITX ընկերություն, որը հենց զբաղվում է այդ ընկերությունների կոնսոլիդացիայով, և քննարկում ենք շատ ակտիվ պաշտպանության նախարարության հետ այն խնդիրները, որ առկա է նախարարությունում, և այն ուղղությունները, որ ուզում են զարգացնեն։ Երկրորդ ու գլխավոր թեման կրթությունն է, դպրոցական ու բուհական։ Միությունն այս ծրագիրը իրականացրել է Յուքոմ ընկերության հետ ու այն սկսել է սահմանամերձ համայնքներից ու շարունակել մյուս գյուղերում։ Աշակերտների ստեղծած սարքերից գոհ են, ակտիվությունից նույնպես պատրաստվում են 1 տարվա ընթացքում բոլոր դպրոցներում ստեղծել ինժեներական լաբորատորիաներ։ Եկող տարի մենք անց ենք կացնելու համաշխարհային IT կոնգրեսը, ինչպես գիտեք, և դրա շրջանակում հենց ուզում ենք Հայաստանը ցույց տանք որպես նորարար երկիր հենց կրթական ոլորտում IT կրթության մեջ։ Եվ աշխատուժի ապահովումը Եսայանն ընդգծում է ՏՏ-ն ուղություններից է, որը ոչ թե աշխատատեղի, այլ մասնագետի պակաս ունի։ Այդ պատճառով էլ խորացնում են կապերը մասնավոր ու միջազգային կազմակերպությունների հետ, պատրաստվում են աշխարհի առաջատար խոշոր ընկերությունների ներկայացուցիչների հետ հանդիպմանը։ Այդ ժամանակ էլ կներկայացնեն հայ մասնագետների ներուժն ու կարողությունները։ Աշխատուժը ապահովելու ու նաև այդ մեծ ընկերությունների հետաքրքրությունը ունենալու համար Հայաստանում պետքա ցույց տանք այդ երկարատև ուսուց հենց կրթական ծրագրերը։ Միության ղեկավարի սահմանած առաջնահերթությունը վերաբերում է նաև բուհերի հետ գործակցությանը։ Ալեքսանդր Եսայանի համոզմամբ դպրոցում իրենց նպատակին հասնելուց հետո պայմաններ են ստեղծելու ՏՏ ոլորտը բարձրագույն ուսումնական հաստատություններում զարգացնելու համար։ Դավիթ Դավթյան, Գոր Ստեփանյան, ժամը լրատվական